Անհոր եւ որդվո եւ օքույն սրբո ամեն։ Սիրելիներ, ողջույն ցեզ ամենդեղ։ Ինչպես գիտեք, սկսանք հայտնության գրքի հագիրջ մեկնաբանությունը եւ խոսեցանք անցյալ անգամ Եփեսոսի եկեղեցու մասին, ինչպես նաեւ խոսեցանք Իզմիրնիայի եւ Բերգամոնի եւ Տիվադիրի եկեղեցիներու մասին։ Եվ այսօր մենք խոսենք մնացած եկեղեցիներու մասին, որոնք են Սարտիգեի եկեղեցին, Ֆիլադելֆիայի եւ Լավոդիկեի եկեղեցիներու մասին։ Եվ դեսնենք թե Աստուծո խոսքը մեզի այսօր ինչ կուզե ասել այս եկեղեցիներու ընդմեջեն։ Եվ միայն հիշեցնեմ ասելով, թե Եփեսոսի եկեղեցին գխոսեր Աստուծո սիրած եկեղեցու կամ սիրված եկեղեցու մասին, Զմիրնիա գնշանագեր լեղի եւ այդ դարավալից դարիներու մասին գխոսեր, որոնք պիտի լային եկեղեցու կյանքի մեջ, Բերգամոնը գնշանագե միության կամ ամուսնության վիճակը եկեղեցու եւ աշխարհի միջեւ, Տիվադիրը, որ տեատրիա, ինչպես որ տեսանք, այդ թատրոն կամ այդ ցուցական քրիստոնյաներու մասին։ Սարտիգեի թարգմանությունը Սարդես, այսինքն գնշարագե մնացածները։ Ուրեմն հիշեք անցյալ անգամին, երբ խոսեցանք տեատրիա եկեղեցու մասին, տեսանք, թե այնտեղ խառնուրդ վիճակ մի եղավ եկեղեցու եւ աշխարհի միջեւ եւ այսպես ցեվագերբական քրիստոնեությունը մեջտեղ եկավ եւ անհաջող վիճակը ստեղծվեցավ։ Եվ հետո անգետ գտեսնենք գխոսվի ուրիշ եկեղեցու մասին, որ Սարդեսն է, Սարտիգե։ Եվ այս եկեղեցի մասին երբ կգարտանք, գտեսնենք Աստուծո խոսքը իրենց ինչ գսե։ Երրորդ գլխու 4-րդ համարի մեջ գսե. «Սակայն Սարտիգեի մեջ ունիս քանի մարդոց անուններ, որոնք իրենց հանդերձները չբղձեցին եւ ջերմակներով պիտի շրջին ինձի հետ, քանզի արժանի են»։ Չբղձեցին իրենց հանդերձները։ Հակառակ այն եկեղեցու վիճակին, որում մասին խոսեցանք թատրիայի մեջ, գտեսնենք այստեղ, թե Դագավին գային հավատարիմ մարդիկ եկեղեցու մեջ։ Եվ եթե գիհիշեք, անցյալ անգամ խոսեցած էի, թե որոշ մարդիկ, երբ տեսան, թե նեղություններ ու հալածանքները վերցրեցան եկեղեցու վրա, ինչ եղան, շատեր խառնվեցան այս աշխարհի մեջ, բայց այն ժամանակաշրջաններում սկսավ գուսագրոնությունը, այսինքն գուսագրոններ մարդիկ, որոնք դեսնելով այս իրավիճակը, այս խառնուրդ իրավիճակը աշխարհի ու հոգևոր կյանքի մեջ, եկեղեցու ու աշխարհի միջև, այն ժամանակ որոշ մարդիկ քաշվեցան ու կացին գուսագրոնության եւ այնտեղից սկսավ գուսագրոնությունը, որպեսզի բաշտեն Աստված աշխարհեն հերու գուսակրոնության եւ ճգնավորության մեկնեցան լեռներու վրա, քարայրներու մեջ, ամենտեղ, որպեսզի աշխարհի այս ջնշումներեն հերու բաշտեն Աստված ու աշխարհը միջամուխ չլա իրենց հավատքի եւ իրենց կյանքի մեջ։ Անշուշտ այստեղ չեմ ուզեր ասել, որ միայն այն ճգնավորներն էին, որոնք քաշվեցան եւ ելան, ոչ, այլ գային նաեւ աշխարհականներ, որոնք հավատարիմ մնացին, ինչպես գսեմ էսի Աստուծո խոսքը։ Եվ այստեղ Աստուծո խոսքը այս եկեղեցու ուղված գմատնանշե այն մարդիկը, որոնք իրենց հանդերձները չբղձեցին։ Եվ անոնց խոստում գդրվի այստեղ, որ իրենք ջերմակ սկեսներով պիտի շրջին դիրոջ հետ, քանի որ արժանի են։ Եվ խորքի մեջ այսօր նաև այս խոսքը գտնենք ներկա այս աշխարհի մեջ, ուր շատ մարդիկ Հագարակ որ խառնված են այս աշխարհի մեջ, հագարակ որ ընդելացած են աշխարհի հետ եւ մորցան իրենց քրիստոնեական ու հոգևոր կյանքը, բայց այսօր գտեսնենք կան դակավին գրնալալ քիչեր, բայց կմնան գարչած իրենց հավատքին ու իրենց եկեղեցով ինչքան ալ աշխարհի ջնշումը անոնց վրա բարձր ջնշել։ Իսկ 6-րդ եկեղեցին Ֆիլադելֆիայի եկեղեցին է։ Եվ Ֆիլադելֆիա գնշանագե եղբայրական սեր, այսինքն եղբայրասիրություն։ Եվ այս խորքի մեջ ես կգարձեմ գխորհրդանշե 19-րդ, 20-րդ եւ գրնանք ասել նաեւ 21-րդ տարվա մեջ կապրին։ Գխորհրդանշե եղբայրական սերը եւ մոտեցումը քրիստոնեական եկեղեցիներու մեջ։ Եվ ճիշտ այս է, ինչ որ սկսավ լույս գալ այս ժողովներու եւ այս էկումենիկ հանդիպումներու միջև, որբեսի եկեղեցիները կովի բերեն եւ այս եղբայրասիրությունը դեղի ունենա։ Ինչպես գիտեք, Բադմոթյան ընթացքին մոդեցումներ դեղի ունեցան, օրինակ համար 1986-ին փորձեցին մոդեցում ստեղծել գաթողիկե եւ արաքելական եկեղեցիներու միջև եւ այդ օրինակներեն մեկը այդ Քրիստոսի բնության մասին խոսելով գաթողիկե եւ արաքելական եկեղեցիները որոշ մոդեցում ցուցաբերեցին այդ եղբայրասիրական այդ շրջանի մեջ Քրիստոսի բնության մասին, ինչպես նաեւ այդ մոդեցումը, որ գոչվի այդ եղբայրասիրությունը, նաեւ մոդեցում եղավ արաքելական եկեղեցու եւ բյուզանդական եկեղեցու մեջ, օրթոդոքս եկեղեցու մեջ, ինչպես Հունաստանի, Ռումենիայի եւ այլն։ Ինչպես օրինակ մտան, արաքելական եկեղեցին փորձեց մոդեցում ունենալ հունական եկեղեցուով, որ նույն հավատքի վրա հիմնված եկեղեցիներ են, մեկ հավատք է եւ բոյը մեկ դարբերություն չկա, բայց բզդիկ անհասկացողություններ կային եւ այդ անհասկացողությունները, երբ որ սկսվան խոսվել գաթողիկե եկեղեցու հետ, այն ժամանակ այդ ընդհանուր մոդեցման շրջանը սկսավ։ Բայց ինչն էր բադահացը, որոշ ժամանակաշրջաններուն, երբ որ որոշ անհասկացողություններ եղան, քաղաքագետոնական եւ ոչ քաղաքագետոնական, հերացումը բադահեցավ մեր եւ այդ օրթոդոքս եկեղեցու միջեւ, իրենք մեզի զրկեցին, մենք իրենց զրկեցինք եւ այլն, եւ այդ ժամանակաշրջանին ուրեմն այստեղ էկումենիկ հանդիպումներ եղան եւ խոսակցություններ եղան, որբեսի այս զրկանքները իրարու միջև վերցնեն եւ ոչնչացնեն, ու ան որբեսի ամբողջ արաքելական օրթոդոքս եկեղեցիները բոլոր աշխարհի, ըլլան արևելքի եւ ըլլան արևմուտքի մեկ արաքելական եկեղեցի ըլլան մեկ եկեղեցի բարին ամբողջական իմաստով հավանանքով, հավատքով եւ ամեն ինչով։ Հետեւաբար այն շրջանը, որուն մեջ այս մոդեցումները եղան, այս շրջանը Ֆիլադելֆիական եկեղեցու շրջանն է։ Ինչպես նաեւ այս Ֆիլադելֆիական այս շրջանը գարձիկ թե արցագում մներ քարոզախոսության ու վարդապետության եւ քրիստոնեության դարածման ամբողջ աշխարհի մեջ եւ վերջին այս տարերու բադմությունը գարտացողները գտեսնենք, որ 19-րդ տարեն սկսավ նոր առաքելությունը, նոր քարոզախոսությունը եւ քրիստոնեությունը սկսավ ավելի դարածվել։ Եվ գտեսնենք 19-րդ տարեն սկսյալ, օրինակի համար քրիստոնեությունը նույնիսկ մտավ Չինաստան, քրիստոնեությունը հասավ մինչեւ Ճապոն, քրիստոնեությունը հասավ Ինդոնեսիա։ Ուրեմն Ֆիլադելֆիայի մասին գրնանք ասել, որ այս ներկա տարն է, ինչպես նաև այդ ժամանակաշրջանն է, 19-րդ տարին մինչև 21-րդ տարու սկիզբները, որում մեջ մենք այսօր գտնվենք։ Իսկ 7-րդ եկեղեցին Լավոտիգեի եկեղեցին է։ Լավոտիգե գնշանագե ժողովրդավարական, այսինքն համը, գազմագերբությունը կամ եկեղեցինը, որ ժողովուրդն է գեղեկավարե ու ժողովուրդն է որ գվարե եւ գկալեցնե։ Լավ, եկեք տեսնենք այս Լավոտիգեի եկեղեցին ինչ կսե եւ ինչ կպատկանե եւ ով է այս Լավոտիգե եկեղեցին։ Ժողովրդավարություն գուկա այն իմաստեն, թե այն եկեղեցու մեջ խոսքը եւ հրամանը կամ գարձիկը ժողովրդին գպատկանի, անձերու գպատկանի եւ ոչ Աստուծո օրենքին ու Աստուծո խոսքին, ու այս եկեղեցին է վերջին օրերու եկեղեցին եւ այս եկեղեցին գպատկանի հագա քրիստոսյան ու երկրորդ քարոստի այդ շրջաններուն միջև հագա քրիստոսյան որբիդիկա եւ երկրորդ քարոստի ու խորքի մեջ այս եկեղեցին է եւ մեր դերը բայց գսե այս եկեղեցուն բերանես քեզի դուրս պիտի բսխեմ երևակայեցեք եկեղեցիմը ինչպես այսօրալ ամեն օր գտեսնենք մեջտեղ եկեղեցիմը գելե չեմ գիտեր 50-ական չեմ գիտեր մորմոնական չեմ գիտեր ամեն օր մեզ եկեղեցիմը մեջտեղ գելե երևակայեցեք այսօր եկեղեցիներ գհիմնվին ժողովարաններ գբացվին եւ աղոթարաններ գբացվին լավ ինչ է ծեր ծրագիրը մեր ծրագիրը գսեն այնպես է ինչպես որ ժողովուրդը գուզե ինչպես որ ժողովուրդը գուզե մենք այսպիսի եկեղեցին է որ գհիմնենք ու այսպիսի եկեղեցին է որ այստեղ Աստուծո խոսքը գմատնանշե որ է ժողովրդավարական եկեղեցին եկեղեցինը որ ժողովրդի ուզածին պես կգալի բայց հին եկեղեցին արաքելական Եվ ուղղափառ եկեղեցին հավատքի սույնն է եւ հիմնակարն է եւ այսպիսի եկեղեցին գլա Աստուծո եկեղեցին ու այս եկեղեցու մեջ Աստուծո խոսքն է որ գա եւ հրամանը Աստուծո հրամանն է եւ այստեղ այսօր գտեսնենք եկեղեցիներ կբացվին ինչպես էսի Vorom, ok, այսօրվա այս ավետարանի խոսքը չի համապատասխաներ ժողովրդին կամ տարուն կամ ժողովուրդը այս ցևով ճուզեր եւ բանջարապանություններ գնեն, ասի այսպես կուզե, անի այնպես կուզե, բայց չի գա մեր գլուխը ծածկելով եկեղեցիքանք, այսօր մոդեռն աշխարհի մեջ ենք, լավ այսօր երկեհոնով երթանք, վաղը թմփուկով երթանք, մյուս օրը ջազով երթանք եւ այսպիսի եկեղեցին որ հիմնվի ժողովրդի ուզածինպես եւ թարու ուզածինպես հետեւաբար այս եկեղեցին լավոտիգյան եկեղեցին է որ ժողովրդավարական եկեղեցի կոչվի եւ հարցումը այստեղ պետք է եկեղեցին քալե այնպես ինչպես ժողովուրդը գուզե պետք է եկեղեցին ժողովրդի հրամաններուն ենթարկվի ժողովրդի գաղտնին ենթարկվի այսինքն Այսօր նաև մենք ունենք գարգն եկեղեցիներ, որոնց մեջ գուսակցություններ կան, որոնք իշխեն։ Եվ գուսակցությունները իրենց խոսք ունին կամ գործեն ունենալ եկեղեցու մեջ, բայց խորքին մեջ եկեղեցին պիտի պատկանի եւ պիտի ղեկավարվի եկեղեցու կողմեն, հայրապետներու եւ նախահայրերու օրենքներով եւ խոսքերով։ Եվ ոչ թե աշխարհի ղեկավարություններով եւ գուսակցություններով։ Լավ, եթե այսօրվան կամ այդ լավոտիգյան շրջաններու ժողովուրդը չընդունի, չի գտնար հարմարին այս օրենքներուն կամ եկեղեցու գոմե թրված սահմանադրություններուն չի գտնար համագերբիլ, պայման չէ թող հավնի, թող չհավնի Բայց եկեղեցին պետք է իր սկզբունքները չփոխի։ Եկեղեցին իր ուղղափառ հավատքը եւ թավանանքը պետք չէ ցկե եւ հետեւի աշխարհին եւ աշխարհականներուն։ Եկեղեցու բարդականությունը երբեք չէ մարդոց հաջիկները կոհացնել, այլ զաստված կոհացնել և աստված հաջեցնել։ Եվ այսպիսի օրերու մասինալ Պողոս Արաքյալը մեզի գքրե իր Դիմեթրիոսի 2-րդ նամակի 4-րդ գլխու 3-րդ համարի մեջ գսե որովհետև պիտի կա ադենը երբ պիտի չհանտորժեն ողջամիտ վարդապետության հաբա իրենց ագանչներուն մարմաչով ու ցանկություններու համաձայն վարդապետներ պիտի գուդագեն իրենց համար իրենց ագանչները պիտի դարձնեն ճշմարտութենեն եւ պիտի խոդորին հետևելով արաբեններու եւ այս է ինչ որ պիտի բադահի այդ լավոտիկյան շրջաններու մեջ մարդիկ իրենց ագանչներուն մարմաչով ու ցանկություններու համաձայն պիտի քալեն եւ պիտի հերանան ճշմարիտ վարդապետութենեն ու ճշմարիտ առաքելութենեն ինչպես գսե Պողոս Արաքյալը ժողովուրդը այսպես գուզե ժողովուրդը գուզե բադարակը գրճատվի մեկ ժամ ըլլա ժողովուրդը գուզե քարոզը երկար չլա ժողովուրդը գցանցանա ժողովուրդը գուզե եկեղեցվո մեջ ոտքի չելե միայն նստած մնան ժողովուրդը գուզե առանց գլուխը ծածկելու օրիորդները եւ բարոնները կան ժողովուրդը գուզե որ եկեղեցվո մեջ շարականները դիսկոտեկի ցեվով երկծվին եւ բարվին եւ խայդարագությունները լան այսպիսի եկեղեցիները գլան լավոտիկյան եկեղեցի եւ այսպիսի եկեղեցի միայն գրնա թեպի անթուն տանել այստեղ գուզեմ բզդիկ գրգնություն մնա Եփեսոսի, Իսմիրնիայի եւ Բերկամոնի եկեղեցիները ասոնք վերջացան, մեկ մնալ պատմության մեջ պիտի չդառնան։ Սակայն Թիվադիրի եկեղեցին, ինչպես որ ասինք թեատրիա եկավ եւ պիտի մնա այսպիսի եկեղեցի մինչեւ երկրորդ քալուստը։ Անշուշտ է նույն ցեվով պիտի մնա եւ պիտի շարունակե Սարտիգեի եկեղեցին եւ Թիվադելֆիայի Եվ ամենե դժվար եկեղեցին լավոտիկեի եկեղեցին պիտի լա։ Ուրեմն, ինչպես ասի, առաջին գլուխը հառաչապան մներ, երկրորդ եւ երրորդ գլուխը 7 նամակներն են, ուղված 7 եկեղեցիներուն, եւ այստեղ վերջին գեդոմը այս բաժինը ուզեմ բաղել, երրորդ եւ չորրորդ գլուխը ներողություն 4-րդ եւ 5-րդ գլուխները որոնց մեջ գտնենք Կարնուգին ու Աստուծո բարգը եւ այստեղ մատնանշումն է այն ինչին որ պիտի բադահի ասկե յետք այսինքն այդ վերջին եկեղեցիեն վերջ 4-րդ գլխու մեջ դգարտանք առաջին համարը Գսե ասկե ետք նայեցա եւ ահա ծուրմը բացված էր երկինքի մեջ ու ինձի հետ խոսող առաջին ցայնը փողի մպես որ լսած էի սա ինչ սա հոս բարձրացիր եւ ցույց պիտի դամ քեզի ինչ որ պետք է լա ասկե ետք Ուրեմն գտեսնենք այստեղ այս 4-րդ համարեն 4-րդ գլուխեն Երկինքը կբացվի եւ Հովանեսը կբարձրանա դեպի երկինք 4-րդ գլխում մեջ պիտի տեսնենք հայր Աստուծո բարգը Ուրեմն գսե ծուրմը բացվեցավ երկինքի մեջ եւ ինձի հետ խոսող առաջին ցայնը որ լսած էր այսինքն Քրիստոսի ցայնը որ իրեն գսե հոս բարձրացիր եւ քեզի ցույց պիտի դամ ինչ որ պետք է լա Այսինքն այստեղ գտեսնենք որ երկինքը բարձանա եւ այստեղ գխոսի ճամփորդության մասին, գենտանի ճամփորդության մասին, որ Հովանեսը ունեցավ դեպի երկինք։ Եվ այս ճամփորդությունը դեպի երկինք չի պատկանի միայն Հովանես Արաքյալին, այլ կպատկանի մեզ յուրաքանչյուրին, որովհետեւ մենք Հովանեսի հայտնության ընդմեջ են Այդ մենք հալ այդ հոգիով găparstranank Հովհաննեսի հետ միասին եւ հոգիի աչքերով գտեսնենք այն ինչ որ Հովհաննես տեսավ այնտեղ։ Եվ գիտեք այսօր զանազան ուխտակրացություններ կգազմագերվին, շատ լավ է երթալ սրբավայրերը այցելել եւ այլն ուխտի երթալ։ Բայց այստեղ մենք ունենք ամենամեծ ուխտակրացությունը եւ ամենակեղեցիկ ճամփորդությունը թեպի երկինք, որ գկատարվի դեղի ունենա այս հայտնության կրկի ինքնեջեն։ Եվ այստեղ Հովհաննեսը մեզի ցույց կտա ինչ որ տեսավ երկնքի մեջ։ Սիրելի Հովհաննես, ինչ տեսար երկնքի մեջ։ Գսե. Ահա կահմը դրված էր երկնքի մեջ, ու մեկը բազմած էր այդ կահին վրա։ Ուրեմն հազիվ թե երկինքը բացվեցավ, ու ինք երկինք բարձացավ, գսե այնտեղ կահմը տեսավ, այս կահը Աստուծո կահն էր, և գսե մեկը որ նստած էր կահին վրա, և այդ մեկը Աստված էր։ Լավ Հովհաննես, մեզի ցույց տուր, ուրիշ ինչ տեսար, պատկերացուր մեզի, պատկերը դուր մեզի, որպեսզի մենք էլ գարենանք մեր հոգի աչքերով տեսնենք, բայց Հովհաննեսը ինչպես կրնա պատկերացնել Աստուծո փառքը, Աստուծո փառքը անդեսանելի եւ աննկարագրելի է։ Լավ Հովհաննեսը մեզի ինչպես կնկարագրե։ Գսե բազմողին դեսքը նման էր հասպիս եւ սարդյոն քարերու։ Հասպիս եւ սարդյոն։ Այստեղ կնկարագրե հայր Աստվածը ու անոր պարկը։ Եվ հասպիս կարը, ինչպես կտեսնեք այստեղ քույները, եթե հստակ են, որ գանաչ և տապանցիկ քույն են։ Իսկ սարդյոն կարը գարմիր քույն է։ Այնտեղ գսե այդ քահին վրա նստողը տապանցիկ գանաչի քույն գարմիրի զարնող քույն մոն էր։ Ինչպես ասինք սկիզբը առաջին մեր բացատրության, ասինք, որ խոր հրտանիշներ են, որոնք դրված են այս հայտնության գրքի մեջ, եւ մենք այդ խոր հրտանիշներու ընդմեջել է, որպեսզի իրեսնենք, ինչ է անոնց բացատրությունը։ Ինչպես գիտեք, Աստուծո կահը ողորմություն ու արդարությունն է։ Եվ այստեղ ողորմությունը ու արդարությունը գմիանան այս պատկերի մեջ, հասպիս այս քարի, այս գանաչ տապանցիկ քարը, որ գխորհրդանշե Աստուծո ողորմությունը, իսկ սարդյոնի գարմիր քարը գներկայացնե եւ գխորհրդանշե Աստուծո արդարությունը։ Քրիստոս իր փրկագործությամբ ջամփա բացավ մեզի բարձրանալու երկինք եւ Աստուծո պարքին մասնագից դառնալու ու այս Աստուծո պարքը, որ բազմած էր այս քահին վրա իր խորհրդանիշներով ողորմություն ու արդարություն։ Լավ, այստեղ մեր հետաքրքրությունը ավելի գարտնա։ Լավ Հովհաննես, դու ուրիշ բանը ինչ տեսար այնտեղ։ Այսուհետ կփորձեմ ես այստեղ նկարներով, որովհետեւ ավելի բացատրված լա։ Գսե կահի շուրջը գար ձիածանը, դեսքով զմրուխտի նման։ Ձիածանը ինչ է ձիածանը։ Ձիածանը, գիտեք, երբ որ անցրև գուկա, գտեսնենք ձիածանը կիսագամար իր բոլոր քույներով։ Լավ, այս ձիածանը ինչ կխորհրդանշե։ Ան կխորհրդանշե Աստուծո հավատարմությունը իր խոստումներուն։ Չեմ գիտեր, եթե գիտեք կամ գարտացած եք, երբ Աստված չրհեղեն տրավ աշխարհի վրա, ինչպես կգարտանք Ձնընթոց գրքի 8-րդ գլխում մեջ, գսե Աստված խոստում տվավ, թե ալ ասկե հետո մարդուն համար նորեն երկիրը պիտի չանիծեմ, քանի մարդուն խորհուրդը իր մանկութենեն չար է եւ ոչ ալ նորեն պիտի չարթեմ ամեն գենտանի մարմին։ Ու մարդուն որպես ավացույց իր խոստումին Աստված ինչ տվա, սա ամեն որ երկինքը անցրևե, ես իմ խոստումից նշանը պիտի տամ, որ է ձիածանը։ Հետևաբար մենք յուրաքանչյուր անգամ, որ տեսնենք ձիածանը երկինքի մեջ, պետք է հիշենք, թե այս ձիածանը Աստուծո խոստումն է մարդուն, թե Աստված այլևս աշխարհը պիտի չանիծե ու չհեղեղ մը ևս դեղի պիտի չունենա։ Ուրեմն ձիածանը Աստուծո խոստումներուն հաստատումն է, նշանն է։ Լավ։ Այս ինչ գավ ունի հասպիս եւ սարդիոն քարերուն հետ։ Անոր համար գշարունակե ասելով, գսե ձիածանը դեսքով զմրուխտի նման էր, և այս զմրուխտը նաև այս քարերի ու մեկ տեսակն է։ Լավ, այս զմրուխտը ինչ կխորհրդանշ է։ Հասկանալու համար զմրուխտը պիտի վերադառնանք քիչ մը հին գտագարանին և պիտի տեսնենք Ահարոն քահանայի սկեզբները։ Ահարոնի քահանայի սկեզբներու գործքի բաժինը 12 քարեր կային եւ յուրաքանչյուր մեկ քարի վրա Իսրայելի 12 դոհմերու անունները կային։ Ու այդ քարերեն մեկն էր զմրուխտ քարը, որում վրա գրված էր Ղևեդացի անունը։ Եվ Ղևեդացի գխորհրդանշե քահանայությունը։ Երբ Աստված մարդը ստեղծեց, անոր նպատակն էր, որ մարդուն պիտի տա հավիտենականություն, անհավիտենական պիտի լիներ։ Անշուշտ այս խոսքը մեղքեն առաջ, որ Աստված իր խոստումին վրա հաստատ կմնա, եւ այդ խոստումը գտնենք այդ ձիածանի մեջ, ինչպես քիչ առաջ ասի։ Լավ, մարդը մեղանչեց, հետեւաբար, որբեսի մարդը գարենա անգամ ևս հավիտենականություն ունենա, որպեսզի գարենա Աստուծո փառքի մեջ մտնե, որում հիմքն է ողորմությունը եւ արդարությունը, ինչպես ասինք, պետք է մարդը բամը ըներ։ Հետևաբար այստեղ գսենք դեր դու քո խոստումներուդ համար պետք է բամը ընես, ինչպես ես որպես մեղավոր մարդ գրնամ այդ պարկիտ մեջ մտնել և մասնագից ստարնալ, ու բադասխանը այստեղ գուկա, Հովաննեսն է, որ գբադասխան է, գսե կահին շուրջ կար ձիածանը զմրուխտի դեսքով, որ գխորորդանշե կահանայությունը, ինչպես քիչ առաջ ասի, և այս կահանայությունը, որ դրվեցավ մեզի ամբողջ քրիստոնյաներուն Քրիստոսով, որ այսօր այդ քահանայությունը գիրակորձվի եկեղեցու մեջ Քրիստոսի անձին ընդմեջ են։ Անշուշտ այստեղ միտը քահանայության մասին չէ եւ ես պիտի չուզեմ ավելի բացատրություն տալ այդ մասին եւ գուստամ որ աբակային կանդրադառնանք այս մասին։ Հետևաբար ինչպես այստեղ ալ նկարի մեջ գտնեք, գսե Աստուծո քահը եւ Աստուծո քահին շուրջ ձիածանը։ Ու այս քահին շուրջ ինչպես կտեսնեք այստեղ նկարի մեջ, գսեք 24 քահեր կան այո, 12 այսքոմ, 12 այսքոմ։ Ուրեմն Աստուծո քահը մեջտեղն է, ու այդ քահին շուրջ 24 քահեր կան այո։ Ու գշարունակե ասել, գսե այս 24 քահերուն վրա 24 երեցներ նստած էին։ Եվ այստեղ երեցները նույն բառն է, որ կործածվեցավ Գործք Առաքելոցի մեջ 20-րդ գլխու 17-րդ համարի մեջ, որոնք քահանաներն են։ Եվ սա գաբացուցվի նաև Գործք Առաքելոց 14-րդ գլխու 22-րդ համարի մեջ հալ ուր գսե երբ երեցներ ցերնատրեցին անոնց, ամբողջ եկեղեցի մեջ ձոմաբահությամբ եւ աղոթքով հանձնեցին զիրենք դիրոջ, որոնց հավատացած էին։ Այսինքն նույն այդ երեցներն են, որոնք ստացած էին քահանայությունը։ Ուրեմն նորեն պատկերացնենք, մեջտեղը կահն է, կահին վրա հայ Աստված է ու իր շուրջը 24 կահեր, որոնց վրա նստած էին 24 երեցներ, այսինքն ծերնատրյալ կահանաներ, ինչպես որ գարտացին Քորձք Արաքելոցի այս երկու համարներում մեջ։ Ուրեմն ինչպես կպատկերացնե առոնց առաքյալը, գսե ջերմակ հանդերձներ հակած էին ու ոսկե բսակներ ունեին իրենց գլուխի վրա։ Լավ, ովքեր են այս 24 երեցները, անոնք պետք է հասկանանք, որպեսզի պատկերը մեզի ամբողջական լինի։ Խորքի մեջ այս 24 երեցները 24 հրեշտակներ են, և այս 24 հրեշտակները, որոնք կպատկանին որոշ դողմի, հրեշտակային դողմի, որոնք կգոչվին երեցներ, ասոնք հրեշտակներ են, մարդիկ չեն, լավ, ասոնք ինչ կխորհրդանշեն, այս 24-ը կխորհրդանշեն հին ուխտի կահանայությունը, և նոր ուղդի կահանայությունը, որ գպարսրացնե մարդ արարածը թեպի Աստված, և անոնք գխորրտանշեն 12 դողմերը կահանայության հին ուղդի մեջ, ու գներգայացնեն գխորրտանշեն 12 առակյալները նոր ուղդի մեջ, նոր ուղդի որպես կահանաներ։ Լավ, այս ինչ-որ գվերապերի կահին շուրջ ինչ-որ դեսած է։ Լավ, կահին արջև ինչ կար, և գտեսնենք այստեղ պատկերի մեջ, ուրեմն ինչպես ասին, մեջտեղը կահն է, շուրջը 24 ուրիշ կահեր, որոնց նստած էին 24 երեցներ, ինչպես ասի հին և նոր ուղտի կահանաները, իսկ գսե կահին արջև ինչ կա, գսե կահին արջև գային 7 հրավար չահեր, հրավար, այսինքն հուրով լեցուն, ինչպես կտեսնենք այստեղ նկարի մեջ, գսե որոնք Աստուծո 7 հոգիներն են, ուրեմն կահին արջև 7 չահեր կան, մենք մեզի չհոգնեցնենք ասիկա բացադրելու, արդեն Հովանեսը ինք կպացադրե իր 8-րդ գլխում մեջ, գսե անոնք այն 7 հրեշտակներն են, որոնք Աստուծո արջև գգենան։ Հետևաբար այս 7 չահերը գխորհրդանշեն 7 հրեշտակները։ Լավ, այս 7 հրեշտակները ով են, այս 7 հրեշտակները հրեշտակաբետներն են։ Լավ, ինչու համար հրավար չահերու մեջ գպատկերացնե, ասոր պատասխանը գտնենք, Եբրայեցիներու նամակի առաջին գլխի 7-րդ համարի մեջ, գսե նաև հրեշտակներու մասին գսե, իր հրեշտակները հոգիներ գնե, և իր պաշտոնյաները գրագի փոց։ Գտեսնեք սիրելիներ, հետևաբար Սուրբ Գիրքը ամեն ինչի պատասխան ունի, բայց պետք է ճիշտ կարդանք, որպեսզի ճիշտ հասկանանք, Սուրբ Գիրքը ամբողջություն մնե, և մեկը մյուսը ամբողջացնի։ Հետևաբար կահին արջև 7 հրեշտակաբետներն են, որոնք կներկայացվին այս չահերու, հրավար չահերու մեջ, 7 հրեշտակաբետները, որոնց մեծն է Միքայել։ Լավ, կահին արջև մեկ ուրիշ փամ մնալ տեսավ Հովանեսը, ինչ տեսավ, գսե 6-րդ համարը, գսե կահին արջև գար աբագեղեն ձովը, բյուրեղի նման, ձով, այսինքն մեծ ընդարձակ ձով մնե, աբագի է, լավ, աբագին ինչ կխորհրդանշ է, մենք գիտնալու համար, թե աբագին ինչ է, պետք է գիտնանք, թե աբագին ինչպես կշինվի, որպես հասկանանք ինչ կխորհրդանշի այստեղ։ Ուրեմն աբագին կշինվի ավազեն, ավազը գմտնե գրակի մեջ և գվերացվի աբագի, այսպես կշինեն աբագիները։ Եվ այս ավազը գխորրտանշե մարդը, որ շինվեցավ հողին։ Եվ այս ավազը, այս հողը գմտնե այս յանքի փորձություններու մեջ ու հաղթահարելով այս փորձությունները գվերածվի ավագի։ Բայց կսե այս ավագին փյուրեղի նման էր։ Փյուրեղն ալ դեսակը ավագի է, բայց շատ գարձր եւ ավելի զորավոր ավագի մնե։ Ուրեմն այս փորձությունները յանքի մեջ վերածեցին Աստուծո որդիները փյուրեղի եւ ոչ թե միայն ավագի, այլ փյուրեղի գարձր դեսագի ավագի։ Ուրեմն այս ավագերեն ծովը գխորտանշե բրգվածները, որոնք բրգակորձվեցան Աստուծո որդիները, որոնք Քրիստոս բրգեց իր արյունով։ Եվ ասոնք այն որդիներն են, որոնք Քրիստոնեության յանքի ընթացքին, որտե կրվեցան, որդիներ դարձան Աստուծո, ասոնք բոլորը ներգա են քահին առջև ավագիի ընդմեջ են։ Իսկ քահին մեջտեղը, դա, մենք ասինք, որ քահին մեջտեղը քահն է, և քահին վրա Հայր Աստված նստած է, լավ ուրիշ ինչ կա մեջտեղը, գսե ուրեմն քահին մեջտեղը եւ քահին շուրջը գային 4 էակներ աչքերով լեցուն էակներ արջևեն ու յետևեն։ Լավ, այս էակները ովքեր են։ Այս էակները գենտանի էակներ են, բայց անասուններ չեն։ Այստեղ Գիրքը գսե էակներ, գենտանիներ, բայց ոչ անասուն, այսինքն ոչ animal իմաստով։ Առաջին էակը նման էր առյուծի, երկրորդ նման էր զվարագի, երրորդ էակը ուներ մարդու երևույթ, իսկ չորրորդ էակը նման էր թռչող առյուծի, ինչպես կտեսնեք այստեղ պատկերի մեջ։ Ուրեմն այստեղ Աստուծո քահը, Հայր Աստուծո քահը, ով վերցուցած էր 4 էակներ, 4 գենտանիներ, և հետաքրքրական է, որ յուրաքանչյուր մեկ էակ ունի 4 երեսներ, մեկը իրենց մե առյուծն է օրինակի համար, և առյուծը ունի 4 երեսներ, այսինքն յուրաքանչյուր մեկ երեսը ինչպես որ դառնա առյուծ կտեսնենք։ Լավ, այս էակները ինչ կխորհրդանշեն։ Կխորհրդանշեն Քրիստոսի բրգակորձական առաքելությունը կամ յանքը, կամ կորձունեությունը, եթե կուզեք կոչենք։ Մարդու երեսը կխորհրդանշե Քրիստոսի մարմնացումը որպես մարդ։ Զվարանգը կներկայացնե զոհը և զոհակորձումը, Քրիստոսի իր բադարակումը, որ խաչի վրա բադարակվեցավ։ Իսկ առյուծը կխորհրդանշե Քրիստոսի հաղթական հարությունը։ Իսկ թռչող արծիվը կխորհրդանշե Քրիստոսի համբարձումը դեպի երկինք։ Հետևաբար այստեղ խորհրդանիշը այն է, առանց մարտեղացման, առանց խաչելության, բրգակորձության, առանց հարության ու առանց Քրիստոսի համբարձման մենք ներգայություն պիտի չունենայինք Աստուծո քահին առջև։ Հետևաբար այս բրգակորձական արարքներն են ու առաքելությունն է Քրիստոսի, որ գրնա մարդ մոդենալ և քալ այս ավագիի ծովին վերածվի ու Աստուծո քահին առջև ներգայանա։ Լավ, ովքեր են այս 4 էակները։ Այս 4 էակները հրեշտակային ստեղծվածներ են։ Ու ասոնք գհամարվին վսեմակույնը, բարձրակույն աստիճանի հրեշտակներ են։ Բոլոր հրեշտակներու մեջ բարձրակույնն են։ Իսկ ասոնց հաջորդողը վսեմության ու բարձրության աստիճանի այդ 24 երեցներն են, ու անոնց հաջորդողները վսեմությամբ 7 հրեշտակաբետներն են։ Այս է հաջորդականությունը երկինքի հրեշտակներում, 4 էակներ են, ամեն մեկը 6 թև ուներ, և ներսեն լեցուն էր աչքերով գսե, անոնք առանց և գշանունակե առանց հանգստանալու գիշեր ու ցերեկ գսեն Սուրբ, Սուրբ, Սուրբ է Տերը ամենակալ Աստվածը, որ էր, որ է և որ պիտի կա։ Եվ այս բառերը Աստուծո պարապանության բառեր են, որոնք կգործածվեին այս հրեշտակներու կողմէ։ Այս էակները անոր փառք ու պատիվ կուտան, այս երեցները անոր արջև գերգրվակեն, ինչպես կտեսնենք, գլխու վրա թակերը կհանեն, գսեն արժանի ես տուն փառքի ու պատիվի։ Ու այս բոլորը փառաբանություն է ուղղված Հայր Աստուծո։ Հայր Աստվածը, որ ինչպես կնկարագրե Հովաննու, որ նստած է կահին վրա։ Իսկ 5-րդ գլխուն մեջ գտնենք Որդի Աստուծո բառը։ Որդի Աստուծո բարգը։ Գսե կահին վրա պազմողին աչ ծերկը, աչ ծերկին մեջ գսե, դեսա կիրկմը, կրված ներսեն ու դուրսեն, և գնքված 7 գնիքներով։ Կիրկմը ճիշտ այնպես, ինչպես կտեսնեք այստեղ, այս պատկերի մեջ, այսպես պատված, ճիշտ այս ցևով կիրկմը, որ գնքված է։ Այս գիրքը գլխորհրդանշե եկեղեցվո պատմությունը, քրիստոնեության պատմությունը առաջին օրեն մինչև Քրիստոսի քալուստը։ Ամեն ինչը որ պատահեցավ, ու ամեն ինչը որ կպատահի, ու ամեն ինչ որ պիտի պատահի, իր առաջին օրերեն մինչև վերջին օրերը։ Բայց մեջի քրվածը ոչ ոք գիտե։ Ու ոչ ոք գրնա անոր գնիքները պանալ։ Ուրեմն, գետրոնանանք բահմը, որպեսի հասկնանք այս եկող համարը։ Գսե ուրեմն մեջտեղը կահն է, կահին վրա նստած Հայր Աստվածներ, 6-րդ համարը գսե, ու դեսա, թե կահին և 4 էակներուն մեջտեղ ու երեցներուն մեջտեղ գայնած էր Քարնուկմը, որպես թե մորտված ան ուներ 7 եղջյուր և 7 աչք, ինչպես որ կտեսնենք այստեղ։ Ուրեմն, կահին մեջտեղը, և 4 էակներու մեջտեղը, և երեցներուն մեջտեղ, այսինքն այս բոլորին մեջտեղը, ուր որ գա Աստուծո կահը, գսե այնտեղ նաև կդա քարնուկը։ Եվ այս նույն գետրոնի մեջ, որում մասին Քիչ առաջ տեսանք, որ ամեն ինչի գետրոնի մեջտեղն էր, գսե նաև այնտեղ գար քարնուկը։ Այդ կնշանակե, որ նույն փառքի մեջն էր այդ քարնուկը։ Այդ քարնուկը ով է։ Այստեղ միություն կա քարնուկի և Հոր Աստծո միջև, կարծեմ հստակ է, որովհետև Քրիստոսն է, Ինքն է որ ասավ ես և Հայրս մեկ ենք, հետևաբար երկինքի մեջ երկու կահ չեն, ինչպես ոմանք կգործեն, որ Հայր Աստվածը մեջտեղ նստած է, աջ կողմը ուրիշ կահը գա, Քրիստոս նստած է, աջ կողմը, ցախ կողմը, ոչ, ինքը մեկ կահ է և այդ կահին վրա, թե Հայր Աստվածը գա և թե Որդի Աստվածը Քրիստոս գա, որ համակոյակից է Հոր։ Ես Հորը մեջ է նսավ և Հայրը իմ մեջս է եսավ։ Ուրեմն անգեր երկ ինչ եղավ, գսե ան եկավ և առավ գիրքը պասմողին աչ ծերքեն և այդ գիրքը 4 էակները և 4 երեցները ինգան քարնուկին արջև ու երգրբակեցին քարնուկին և յուրականչուր ուներ կնարմը։ Այն խոսքով, անոնք սկսան պարապանել քարնուկը, անոնք գերքեին ասելով, «Դու արժանի ես, առնելու այդ գիրքը Եվ քագելու անօրգանիկները, որովհետև մորթվեցար երկու արյունովդ քնեցիր մեզի Աստուծո համար ամեն դողմե։ Հետևաբար այստեղ շատ հստակ է, թե որու կխորհրդանշի այս կարմուկը։ Այս կարմուկը կխորհրդանշի Քրիստոսը։ Եվ կշարունակի շատ հետաքրքրական ու կարևոր համարը։ Գսե դեսա ու լսեցի ցայնը շատ մհրեշտակներու, որոնք քահին էակներուն եւ երեցներուն շուրջն էին, անոնց տիվը դյուրավոր հազարներով էր, ինչպես կտեսնենք այստեղ պատկերի մեջ, անոնք բարձրացային գսեին այդ մորթված, տեսեք այստեղ շատ կարևոր խոսքն է եղել, այս մորթված կարմուկը արժանի է ընդունելու զորություն, հարստություն, իմաստություն, ուժ, բադիվ եւ պարկ եւ օրտնապանություն։ Լավ, Հովանես, ուրիշ ինչ լսեցի, լսե մեզի։ Գսե լսեցի բոլոր արարածները, երկինքի մեջ, երկրի վրա, երկին ներքև ու ծովուն մեջտեղ եղող ամեն ինչ, որ անոր մեջ կա, որոնք գսեին քահին վրա նստած բազմողին ու քարնուկին օրտնապանություն եւ փառք քահին վրա նստողին եւ քարնուկին, հետեւաբար նույն փառաբանական խոսքերն էին, որոնք գովեին թե քարնուկին եւ թե հայ Աստուծո, որ նստած էր քահին վրա։ Այլ խոսքով նույն փառաբանությունը ուղղված քահին վրա նստած Հոր Աստուծոյին, հայր Աստուծոյին, նույն փառաբանությունն է, որ գնձայվի նաև որդի Աստուծոյին, քարնուկին, նույն փառքը եւ նույն բադիվը։ Երանի թե Եհովայի վկաները գարտան, ինչու նույնը, ինչու նույն փառքը, որովհետեւ ես եւ հայրս մեկ ենք, ով որ բատվե որդին, բատված կլա հայրը, եւ ով որ բատվե հայրը, բատված կլա նաեւ որդին։ Ով որ չի բատվեր որդին ըսավ մեր դերը, չի բատվեր հայրը, որ զինք խրգեց։ Հետևաբար այս համարին մեջ կգտնենք բացարձակ հավասարություն եւ միություն հոր եւ որդի Աստուծոյի միջեւ։ Իսկ ինչ են այդ պարապանության խոսքերը, որոնք գովեին թե քարնուկին եւ թե քահի վրա նստողին, գգարտանք անոնք գսեին քահին վրա բազմողին եւ քարնուկին օրտնապանություն, բադիվ, փառք ու զորություն տարեթար։ Ամեն։ Վերջին մեկ գեդովը ամբողջացնեմ այս բաժինը 6-րդ գլուխեն մինչև 16-րդ գլուխը, այս 6-րդ գլուխեն մինչև 16-րդ գլուխը 3 յոտնոցներ կան, 3 յոթ տիրեր, 3 անգամ 7-ը։ Առաջին յոթն 7 գնիկներն են, իսկ երկրորդ յոթն 7 փողերն են հրեշտակներու, իսկ երրորդը 7 փարգության սկավառակներն են։ 7 գնիկները առաջին գբատկանին քարնուկին, 7 փողերը գպատկանին հրեշտակներուն, իսկ 7 փարգության սկավառակները գպատկանին Աստուծո իր երրորդության մեջ։ Առաջին 7 գնիկները պիտի ներկայացնեն 7 դեպքեր, 7 կադրներ, 7 պատկերներ եկեղեցվո պատմության մեջ իր սկիզբեն մինչև իր վերջը։ Գնիկներու մեջ պիտի տեսնենք չարչարված ու հալացված եկեղեցին։ Իսկ փողերու մեջ պիտի տեսնենք Աստուծո սկուշացումները, աստարարությունները, որ Աստված դուդա։ Իսկ 7 սկավառակներու մեջ պիտի տեսնենք Աստուծո փարգությունը մարդոց անօրենության վրա։ Եվ փակելու համար այսօրվա մեկնությունը միայն պիտի ուզեի գարթալ գնիկները, բայց կարծեմ այս կարով բավարարվինք եւ հաջորդ անգամին պիտի խոսին գնիկներու մասին, եւ պիտի խոսին փողերու մասին, եւ պիտի խոսին այդ 7 սկավառակներու մասին։ Շնորհակալություն ձեր հետևելուն համար եւ գմախտեմ, որ այսօր գրցանք բավարար չափով որոշ բացատրություն մտալ։ Նորեն գսեմ ընդհանուր ակնարկ մնացիգա, որ ես կհրամցնեմ մեր ունգընթիրներուն, որովհետեւ բարձավես իրենք կաղապար ունենան, պանալիներ ունենան հայտնության կրքին ու անգեյետ եւ որ գարտակ արդեն պիտի դեսնեք, որ շատ հեշտ է եւ շատ դիրուն է։ Աստված ցեզ եւ մեզ բոլորս օրտնե իր խոսքը հասկնելու եւ իր խորհուրդները հասկնալու, որովհետեւ ինչպես ասինք, Աստված այնքան սիրեց մարդը, որ գուզե մարդ արարածը մասնագից դարձնե իր խորհուրդներով։ Աստված ցեզ եւ մեզ բոլորս օրհնի։